Եվ այսպես հիմա պատկերացնում ենք, որ այն մարդը, ում հարսանիքին Սոնա Շահագելդյանը երգել էր, որոշել է բաժանվել եւ կրկին հրավիրել է Սոնային գումարի դիմաց իհարկե եւ ասել է դե ոնց ամուսնացրեցիր մեզ, այդպես էլ բաժանի ու երգի բաժանման երգը։ Պատրաստ եք։ Այո։ Դե սկսեցինք։ Այսօր մենք հավաքվել ենք շուրջը փեսում, մեր դժբախտ մեր աննման մարած լույսի, կեղտոտ է շորդ, դատարկ է փորդ, այսօր վատ օր է դու էլ կնիկ չունես, չեր լսում օրդ, չեր հարգում հորդ, վայ թաղեմ ես է դրա չեղաց բոյը։ Սնկացել ես այսօր տասնապատիկ, աշխարում շատ են քեզպես քցված մարդիկ, դու էլ ջահել չես ու հասկացել ես, որ նույն սխալը չանես չփսակվես, այսօր մեծ օր է ու կարևոր է, լինի ուրախ բաշանում դատարանում։ Ենքան լավ էր Հովհաննես, ես քիչ էր մնում, արդեն գնայի բաժանվեի, բայց հետո հիշեցի, որ ամուսնացած չեմ։ Դե ուշ չի, ամեն ինչ դեռ արդյունքով։